Усана! Волки! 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 Усана!
սիրելի ուսանողներ, մենք ոնց որ անհաստը չենք կորում, այս մեր կոչերը անհաստը չեն, այս մեր կոչերի հաստատերից մեկը դուք եք, մենք ձեզ ուզում ենք տնտենք, որ դուք ունենաք պիստորոշում, անտարբեր չլինեք, մենք չենք ուզում, մենք համասարանական ենք, մենք բոլորս մի համայնքի մի մաս ենք։ Գրացեք մեզ, իսկ գրացեք ձեզ, այնքան պատասխանատու, ինչքան մենք ենք ունենք։ Ուսանող ոգի, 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 ուսանող ոգի